Համաձայն Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի հանձնարարականի մայրաքաղաքի շինհրապարակներում շարունակվում են վերամբարձ կռունկների շահագործումը պաչաճ կազմակերպելու ուղղությամբ ուսումնասիրությունները։ Աշխատանքային հերթական խորհրդակցության ժամանակ զեկուցվել է, որ նախորդ շաբաթվա ընթացքում մայրաքաղաքում գույքագրվել են կառուցապատման օբյեկտներում տեղակայված վերամբարձ կռունկները և անվտանգության նկատառումներով կառուցապատողներին նախազգուշացվել է հաշվի առնել ինչպես քաղաքաշինության մասին օրենքով կառուցապատողներին վերապահված պարտականությունները, այնպես էլ Երևանի ավականու համապատասխան որոշումները։ Հանձնարարվել է շարունակել խիստ հսկողությունը և մշտապես հետևել վերամբարձ կռունկների շահագործման անվտանգության ապահովմանը։ Աշխատանքային խորհրդակցության ժամանակ նաև զեկուցվել է, որ նախորդ շաբաթվա ընթացքում կասեցվել է ապօրինաշինության երկու դեպք։ Նույն ժամանակահատվածում հայտնաբերվել և ապամոնտաժվել է պոլիեթիլենային ծածկերով սահմանազատված երկու օբյեկտ։ Հանձնարարվել է շարունակել այս ուղղությամբ աշխատանքները։ Չնախատեսված վայրերում կենցաղային, ինչպես նաև շինարարական աղբթափելու դեպքերի հայտնաբերման ու կանխարգելման աշխատանքների հետ կապված զեկուցվել է, որ նախորդ շաբաթ կազմվել է 65 վարչական արձանագրություն։ Մայրաքաղաքում բացօթյա ապօրինի առևտրի կանխարգելման ուղղությամբ իրականացվող աշխատանքների հետ կապված էլ զեկուցվել է, որ նախորդ շաբաթ կազմվել է վարչական 14 արձանագրություն։ Զեկուցվել է նաև, որ գույքագրվում են փողոցների մայթերում հետիոտնի ազատ տեղաշարժը խոչընդոտող վճարային տերմինալներն ու տարաբնույթ սարքավորումները։ Նախորդ շաբաթ գույքագրվել է նմանատիպ 90 սարքավորում։ Քաղաքապետ Տարոն Մարգարյանը հանձնարարել է ձեռնարկել համապատասխան քայլեր դրանք մայթերի այլ հատվածներ տեղափոխելու ուղղությամբ։ Բնապահպանության վարչության պետը զեկուցել է, որ մայրաքաղաքում շարունակվում է ծառատունկը, որը կավարտվի մեկ շաբաթից։ Ըստ այդմ համապատասխան աշխատանքներ են տարվում նաև փողոցների մայթերին առկա ծառազուրկ բնաբաժակների ծառերով համալրման ուղղությամբ։ Միաժամանակ զեկուցվել է, որ 1-2 օրից կավարտվեն նաև համապատասխան տարածքներում վարդակակաշների սոխուկների տեղադրման աշխատանքները։ Աշխատանքային խորհրդակցության ընթացքում քաղաքապետին զեկուցվել է, որ ձմռան նախապատրաստական աշխատանքների շրջանակում ավարտվել են գազամատակարարման, ջրամատակարարման, էլեկտրամատակարարման և ոռոգման ցանցերի անխափան շահագործումն ապահովելու ուղղությամբ իրականացվող աշխատանքները։ Երևանի քաղաքապետանի կողմից Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված միջոցառումների ընթացքի մասին զեկուցվել է, որ վարչական շրջանների կողմից նախապես մշակված ծրագրի համաձայն շարունակվում են տարելիցին նվիրված միջոցառումները։